Միլիոնավոր մարդիկ կրում են օպտիկական ակնոցներ միայն բժշկի նշանակումով, բայց ինչ կլինի, երբ դրանք կոտրվեն, կորցնեք կամ ձեր տեսողությունը փոփոխվի։ Միակ տարբերակը կրկին բժշկին դիմելն է, իսկ դա խոշոր գումարներ կարժանա։ Ներկայացնում ենք Dial Vision-ը, աշխարհում առաջին օպտիկական ակնոցը, որը դուք հարմարեցնում եք ձեր տեսողությանը և ձեզ ապարգևում բյուրեղյա պարզ տեսողություն։ Ինչպես այն աշխատում։ Սկզբում փակում եք ձախ աչքի տեսադաշտը, կարգավորում աջ ոսպնյակի տեսողությունը, ապա փակում աջ աչքը և նույն կերպ կարգավորում ձախ ոսպնյակի տեսողությունը։ Երկու շատ հեշտ քայլի արդյունքում ձեր տեսողության նշանակումը համընկնում է։ Dial Vision-ը մշակվել է Օքսֆորդի օպտիկայի բնագավառում առաջադեմ գիտնականների կողմից։ Վերջինիս գաղտնիքը փոփոխվող տեսապակիների տեխնոլոգիան է։ Երբ դուք շարժում եք թվային գլանակը, դուք իրականում հարմարեցնում եք տեսապակիների հզորությունը, մինչ դուք կսկսեք տեսնել հստակորեն։ Այս Dial Vision ակնոցն առաջին օպտիկական ակնոցն է, որ ես երբևէ տեսել եմ։ Այն հարմարվում է ձեր տեսողությանը ամեն մի աչքին առանձին։ Dial Vision-ն այն հիանալի կրկնօրինակումն է, երբ դուք չեք կարող կրել ձեր ակնոցը այն կորցնելու կամ վնասելու պատճառով։ Այսպես, եթե դուք կորցրել կամ վնասել եք ձեր բժշկի նշանակած օպտիկական ակնոցը, մի վախեցեք։ Dial Vision-ը հիանալի կրկնօրինակն է, այնպես որ դուք կարող եք շարունակել վայելել ձեր առօրյան։ Dial Vision-ը պատրաստված է բարձրորակ օպտիկական տեսապակուց և ճկվող շրջանակներից, որոնք չեն կոտրվում։